Արդեն ավելի քան 1 ամիս Փաշինյանի հրաժարականի պահանջով փողոց դուրս եկած ընդդիմադիր ուժերը վաղը պատրաստվում են վերադառնալ ազգային ժողով Արցախի հարցով հրավիրված արտահերթ նիստի։ Սա կեղծ գործընթաց համարող իշխանությունը հայտարարել է, որ նիստին չի մասնակցի, ինչը նշանակում է, որ այն չի կայանա։ Եվ մարդու իրավունքների պաշտպանը ևս ընդունում է, որ ոստիկանությունը երբեմն անհամաչափ ուժեք իր առել ցուցարարների դեմ, այդուհանդերձ արդարադատության նախարարը ընդհանուր առմամբ Փայլուն է գնահատում ոստիկանների գործողությունները։ Գործում է պրոֆեսիոնալ և գործում է իրավաչափ ու համաչափ։ Երիտասարդ կնոջ բռնաբարության մասին լուրը հերթական անգամ քննարկման թեժ առարկա դարձավ, շատ էին ոչ թե բռնարարին, այլ հենց կնոջը դատապարտող կարծիքները, ըստ մասնագետների հենց հանրային կարծիքից վախենալով սեռական բռնության ենթարկված կանայք հիմնականում լռում են։ Եվրամիությունը ի վերջո ընդհանուր հայտարարի եկավ Ռուսաստանի դեմ սահմանվող պատժամիջոցների 6-րդ փաթեթի շուրջ, որով նախատեսվում է զգալիորեն կրճատել ռուսական նավթամթերքի ներգրումը։ Ռուսաստանը վստահ է, որ կդիմակայի պատժամիջոցների այս փաթեթին ևս։